Շնորհակալություն։ Ես ընդամենը մի քանի առաջարկ կարծում եմ, որ ծննդյան եւ հետծննդյան նպաստը պարտադիր պետք է տրամադրվի միայն աշխատող ծնողների առկայության դեպքում։ Սրանով մենք կլուծենք համ երկու խնդիր, մարդիկ կձգտեն աշխատելուն եւ նրանք, ովքեր աշխատում են առանց գրանցման, իսկ այդպիսիները շատ են հատկապես շինարարության ոլորտում եւ տաքսի ծառայությունների ոլորտում, իրենք կպահանջեն, որ գրանցեն իրենց որպես աշխատող։ Այսօր այդ խնդիրը կա, բազմաթիվ տաքսիստներ խնդրում են, աղաչում են, ասում են մեզ էլ գրանցեք, որ մենք էլ աշխատանքային ստաժ ունենանք, այդ մարդիկ հենց օդի մեջ մնացել են։ Երկրորդը, տրվող նպաստի մի մասը պետք է բացվի նոր ծնված երեխաների համար հաշվի համար եւ այդ նպաստի, չգիտեմ, 30%-նա, 50%-նա պետք է ուղիղ գնա այդտեղ եւ հետո օգտագործվի բացառապես կրթական եւ զարգացման ծրագրերի համար։ Եթե ծնողներից երկուսը հետագայում կաշխատեն, այդ նպաստի չափը պետք է ավելացնել։ Եթե երեխային մինչև 18 տարեկանը քաղաքացիությունից հանեն, ապա տրված նպաստները առնվազն անգամ 2 պետքա հետ վերադարձվի պետությանը։ Սա պարտադիր պետքա լինի։ Եվ ամենակարևորը, երրորդ եւ հետո 4-րդ, 5-րդ երեխաների ծնվելու դեպքում պետությունը պետք է անհրաժեշտության դեպքում, եթե այդպեսին լինի, բնակարանային հիպոթեկային վճարի մի մասը սուբսիդավորի չափը թող որոշի կառավարությունը։ Այսքանը, շնորհակալություն։ Բայց դե կարևորը գումարը չի, ցանկությունն է երեխա ունենալու համար։ Լիլիթ Ստեփանյան, այդ